Կառավարության ծրագիրը ես կսեմ ավելի հեռվից։ Ինչը համարենք արդեն ապացուցված։ Ապացուցված Արտասամանյան պաշտոնյաների հայտարարություններից, մեր պաշտոնյաների հայտարարություններից, այն մարդկանցից, որոնք որ մասնակցել են պատերազմին։ Առաջինը, ես համարում եմ, դա ամեն ինչ ապացուցված արդեն։ Պատերազմը կարելի էր կանխել։ Երկրորդը, որ ապացուցված է։ Պատերազմին, եթե մեր բանակը պատրաստ լիներ, այդ ամուր դիրքերը մենք կկարողանայինք պահել։ Հաջորդը, նույնիսկ այդ աննպաստ պայմաններում, եթե հիմար հրամաններ չլինեին, եթե կարգ ու կանոն լիներ, եթե կարողանային ճիշտ կարգավորեին բանակի աշխատանքը, մենք այդ կորուստները չէինք ունենա։ Հաջորդը, ի սկզբանե, մի քանի օրից հետո, երբ որ վատ վիճակով էր գնում ընթացքը ռազմական, և հնարավոր էր և պետք էր պատերազմը կանգնացնել, առաջարկություններ եղել են, և մենք պատերազմը կարող էին կանգնացնել ավելի շուտ, ավելի քիչ կորուստներով։ Ապացուցված եմ համարում, որ Շուշին ոչ թե գրավել են ադրբեջանցիները, այլ տվել են մերոնք։ Դավաճանության պատճառով, թե հիմարության պատճառով, դա առանձին հարց է։ Այդ ամենը արդեն վկայություններով, դե եթե դուք հեռուստացույց եք նայել, թերթ եք կարդացել, լսել եք, այդ ամեն ինչը ապացուցված է։ Որից հետո ստորագրվեց պայմանագիրը, հայտարարություն անունով, երակողմ հայտարարությունը։ Ես կարծում եմ, որ նույնիսկ այդ վիճակում այդ հայտարարությունը կարող լիներ ավելի բարենպաստ։ Զգացվում է, որ հայկական կողմը ոչ մի քաղաքական բանակցություն առևտուր չի արել այդ փաստաթղթը լավացնել։ Ավելին, մի բան ասեմ, որ արդեն ոչ թե ապացուցված, այլ իմ անձնական կարծիքն է։ Մանրամասն հետևելով ռազմական գործողություններին, Ալիևի հայտարարություններին, պաշտոնական, ադրբեջանական պաշտոնական, ոչ պաշտոնական լրատվականին, ես մի բան կարող եմ պնդել, որ ամսի 8-ին և 9-ի կողմերը արդեն ադրբեջանական բանակը ինքնել էր պահանջ ուներ դադարի։ Զենքը իրանց մոտ շատ էր, զինամթերքը շատ էր, զինվորներ շատ էին, բայց իրանց մոտ էլ կար բավականին մեծ ոգնածություն և ներքին, չնայած հաղթանակների, ներքին դժգոհություն Ադրբեջանի ներսում։ Այսինքն դա այն վիճակներ, որ մենք կարայինք լուրջ առևտուր անենք ու շատ նվաստացուցիչ կետեր այդ երակողմ հայտարարության մեջ չէին լինի։ Եղավ այդ երակողմ հայտարարությունը։ Մի կողմից իհարկե լավ է, պատերազմը վերջացավ, բայց ինք այդ փաստաթուղթը կործանարար հայտարարություններ մեր ժողովրդի, մեր պետության համար։ Մենք կորցրեցինք հազարավոր երիտասարդներ, նույնիսկ կարծում եմ ավելի շատ, քան կորցրեցինք հաղթանակ բերելու դեպքում, այսինքն մենք պարտության վրա ավելի շատ մարդ կորցրեցինք, քան հաղթանակի համար։ Մենք ունենք հարյուրավոր գերիներ, ես գիտեմ ինչ է նշանակում գերի լինել Ադրբեջանում, սարսափում եմ պատկերացնելով նրանց մի մասի վիճակը։ Մինչև հիմա այդ գերությունից ինչ-որ մարդիկ չեն կարողացել վերադառնալ։ Մենք կորցրել ենք մեր բանակը, ջարդված է մեր բանակը, մնացորդներ են մնացել բանակի։ Մենք կորցրել ենք միլիարդ դոլարից ավելի զենք ու զինամթերք, ավել։ Մենք կորցրել ենք մենք ունենք տնտեսական հսկայական կորուստներ։ Ես թվարկել եմ, էլի թվարկեմ, և էլեկտրահոսանքից 100 մեգավատ կորցրել ենք, 100,000 հեկտար վարելահող, 15 խոշոր հանք և այլն, այսինքն կործանարար խաղաղության մեջ մենք մտանք։ Ժողովրդի ճնշող մեծամասնությունը այնքան վրդովված և ստորացված էր իրեն զգում այս վիճակից, որ միանգամից պահանջում էր պետք է անպայման հեղափոխություն անել, հեղաշրջում անել, մի բան անել, բայց ազատվել ես այդ իշխանությունից։ Բայց կա մեր ժողովրդի մեջ նաև մի հատված, որոնք ասում են, հա ճիշտ է, ինքը լավ ղեկավար չի,
ինքը տանուլ տվեց։ Բայց հիմա եկեք արդեն պատերազմը փառք Աստծո վերջացել է։ Ամեն ինչը վերջացել է, եկեք կամաց-կամաց նորից գնանք առաջ, հեսա ճանապարհները կբացվեն, առևտուր կանեն, կգնանք առաջ։ Բայց իրանք չեն զգում, որ նույնիսկ փաստաթուղթը ստորագրելուց հետո մեր պարտությունը շարունակվում է։ Պարտություն համար 1, արդեն պայմանագրից հետո։ Պայմանագրի առաջի կետում գրած էր, որ մենք հանձնում ենք Քելբաջարը եւ Լաչինը, իսկ մնացած տեղերում զորքը կանգնում է այն տեղում, որտեղ որ կանգնած է։ Մենք Զանգեզուրի դեմ, Սյունիքի դեմ, մեր զորքը կիլոմետրներով առաջ էր կանգնած։ Նիկոլ Փաշինյանի հրամանով զորքը հետ է վերադարձել։ Եվ մենք արդեն պրոբլեմ ունենք Սյունիքի սահմանների վրա։ Սահմանները որոշվում են GPS-ով, GPS-ով աշխարհում ոչ մի տեղ սահմաններ չեն որոշվում։ Սահմանները որոշվում են եւ մցվում են GPS-ով, թե GPS-ից է սահման որոշում։ Եվ մենք դրանով կորցնում ենք մեր սահմանները, այսինքն Հայաստանը շարունակում է սեղմվել եւ փոքրանալ նույնիսկ պատերազմից հետո։ Սոտկի հանքը դեռ խորթային միության ժամանակ այդ տարածքի վերաբերյալ վեճ է եղել, վերջը պայմանավորվածություն է եղել, Հայաստանը 103,000 ռուբլի այն ժամանակվա սովետական ռուբլիով վճարել է եւ Սոտկի հանքը ամբողջությամբ մեր տարածքում էր։ Հիմա մենք ունենք այդտեղ պրոբլեմ։ Եվ դա շարունակվում է ամսի 11-ի հանդիպումը։ Ալիևին ինչ էր պետք։ Երկու հարց է. կամաց-կամաց մարսել Արցախը եւ ճանապարհ բացել Նախիջևանով։ Այդ որ ասում են մյուս կոմունիկացիաները բացենք, չբացենք, Ադրբեջանին պետք կլինի կբացի, պետք չի լինի չբացի, ինքն է վերահսկում այդ տարածքները, այդ կոմունիկացիան բացվել, դու կարողանաս օգտվել, թե չես կարողանա օգտվել, էլի հարց է։ Ինք իր ֆունդամենտալ հարցը լուծեց, իսկ այն հարցը, որով գնացել էր Հայաստանի պատվիրակությունը գերիներին վերադարձնելու, ոչ մի լուծում չգտավ։ Երեք նայում եմ բան Ալիևը իր